Սահմանադրական դատարանի դատավոր անդամ Հրայր Թոմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով Սահմանադրական դատարան դիմելի որոշման ընդունման քվեարկության ազգային ժողովի ազգային ժողովի 132 պատգամավորներից մասնակցել են 101-ը։ Բացելով գաղտնի քվեատուփը, քվեատուփը հաշվի չհանձնախումբը պարզեց, քվեատուփում առկա էր 101 քվեաթերթիկ, որոնցից անվավերջանաչվեցին 2-ը, ձայները բաշվել են հետևյալ կերպ՝ կողմ 98, դեմ 1։ Որոշումն ընդունվել է։ Ցուցտեսություն։